գծին դնել։ Ինք արդյունքում ստացվում է զախոտը 3։ Հա, դալիս է պլանկայից պլանկա, պլանկայից պլանկա։ Երբեմն կարանում են, երբեմն չեն անում, համարում են, որ պետրան ու կոճակը կպահի իրան։ Սա էսպես, դուք էստեղ տվել եք Ղարաբաղին, բայց եթե կասոյլ են տայ, ով են կապրաբոտկան, ուրեմն Ղարաբաղին մեզ ընդհանրապես պետք չի։ Հա, հիմա ինչ անեմ, դնեմ հանեմ։ Հանեք։ Հա, հա, էդի մենակ էս հետևի մասը բադեմինն է։ Անպայման, բոլորը միասին, բոլորը։ Եթե կասոյով մենք սա ենք մշակելու, ուրեմն ամբողջ սանտիմետրը հանեք, մեզ ինքը պետք չի։ Մեջտեղի գիծը կարող եք չերթվածքը տալ, ու այդ ճիշտ է, կանտը կփակի, բայց ամեն դեպքում դա կարևոր է, որտեվ հա իմանաք ինչքան եք ձգում ուրահասնում կենտրոնը, որն է, որ չդեֆորմացվի։ Առաջինը սկսում ենք ուսագլուխները օվերլոկ եք անում, միացնում եք իրար, հետո կողքերը կարող օվերլոկ անեք, թողնեք, բայց կարվում է դեռ միայն սա։ Հեվի երկու կողքերն եք անում overlock, overlock, տակի մասը ինչքան եք թողել Ղարաբաղին։ Մի սանտի։ Մեկը երբեմն քիչ է լինում, հա, հա, մեկը քիչ է, կարող էի երկուս թողնել, որովհետև եթե մենք երեք ենք թողնում, ես ծալեի, տեսեք սրանք պակաս կգա, ինչե։ Դե ընդհանուր ենք մենք այդքան թողել, նեցա որ այդ դեմն ու հետևն ենք մի սանտի թողել Ղարաբաղին, տեսեք։ Հա, բայց Թևինը Թևինը ուրիշ է, հա, հա, դա կարող է շապիկ եք անում, 0505 եք ցալում, հա, Թևի երիսը մի քիչ ամեն դեպքում արտահայտում են։ Հա, բանուտեն կամ։ Հանի ջան, իրարի, հա։ Դա դե զամբեջը դժվարաս բարոյի շաս։ Լա։ Միչո։ Դա։ Միչո խոչ իզ մեջ նա այդ գծից ներքև է սանում, թե վերև։ Դեպի դուրս։ Այս կարից վերև պտի կարենք, թե ներքև։ Այ այստեղից։ Հա, ես կարում եմ մտեից։ Հա, մտեից։ Բայց բան առնում։ Ոչ թե իրագծից, այլ մի քիչ ներքևից։ Ներքև, որ դու շրջես, այդ 2 մմ-ը սրա հաստությունը վերցնի։ Հա։ Դրա համար գալի փակում ապրեն։ Հա։ Հա, դու ուզում ես փորձի։ Հա, դու փորձի։ Ուղղակի միջում 4-ի վրա էլ կարաստնեմ։ Օրինակ այստեղ ինչի համար 4-ը։ Որպեսզի թևին դու միացնես արդեն այս սրանցով։ Այս չրտվածները թևը կարծելու ես թևերը միացնելու համար։ Այս սրանք։ Նայ, դու երբ որ սա կարծել ես, չէ՞։ Սա պասակայով է մի քիչ էստեղ։ Չէ։ Հիմա ես դնում եմ վրան, ինքը պասակայով է։ Դեմ պասակայով է կառուցել։ Եթե դու գծագրից ես այդ բաները հանել, ես հիմա էլ որ բարձրանամ, էլի մի քիչ պասակայի կարիք ունի, որը նորմալ է։ Ես գալիս եմ 1 սանտիմետր դու սա պասակայ ես անելու վրան, բայց որտեղից որտեղ անել, այս սրանք են ցույց տալիս քեզ։ Այնը հետևամասի դրա։ Հետևամասում ոնց որ չունի։ Ահա, հետևամասում բա ինչի՞ է ներքև միջած։ Որտե՞ղ էստեղ մի քիչ բան ա։ Այսինքն, այս բանը։ Չէ, ես դնում եմ հենց կոորդինական կետերից չեմ նայ։